հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկվող նախագծով խնդրում ենք ընդունել որոշում, որով վերաբաշխում իրականացնենք տարբեր հոդվածներով եւ մոտ 13.3 միլիարդ դրամ գումար կվերաբաշխենք 3 խոշոր բլոկներով ծրագրերը իրականացնելու համար։ Այդ բլոկներից մեկը ջրամբարաշինությանը վերաբերում, Կապսի ջրամբարին որոշակի գործընթաց կա, հիմա փաստաթղթերի ուսումնասիրման փուլում ենք եւ անհրաժեշտություն կառաջանա, եթե ամեն ինչ նորմալ գնա, իսկ կարծես ամեն ինչ նորմալ է գնում, անհրաժեշտություն կառաջանա կանխավճար տրամադրել շինարարին եւ 3.5 միլիարդ դրամ լրացուցիչ գումար հատկացնելու անհրաժեշտություն կա։ Այս որոշման մի մասը դա է։ Մյուս հատվածը վերաբերում է Երևան քաղաքին, Երևանում իրականացվող երկու ծրագրերով Արգավան Շիրակ եւ Աբաջան աշտարակ ուղություններով իրականացվում են աշխատանքներ եւ այնտեղ նույնպես աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են եւ ավարտական տեսքի բերելու կարիք կա եւ 4.1 միլիարդ դրամ գումարի անհրաժեշտություն կա, այս որոշմամբ առաջարկում ենք 4.1 միլիարդ դրամ հատկացնել Երևան քաղաքին այդ վճարումների համար։ Եվ երրորդը միջին նորոգման աշխատանքները, գիտեք, անընդհատ ուսումնասիրման փուլում են, հատկապես մենք դրանց մի մասը բյուջեով նախապես հատկացնում ենք, իսկ մի մասը գարնան բացվելու պես ճանապարհները ուսումնասիրում ենք, որտեղ տեսնում ենք, որ հնարավոր է միջին նորոգում անել, ընդգրկում ենք այդ ցանկի մեջ եւ որոշակի գործընթաց ենք անում։ Հիմա այդպիսի 10 հատվածներ ունենք, ընդհանուր 135 կիլոմետր երկարությամբ եւ այս որոշմամբ, որ գումար հատկացնենք 5.7 միլիարդ դրամ, արդեն այդ դրանց մրցութային գործընթացները կավարտենք եւ կսկսենք շինարարական աշխատանքները։ Ընդհանուր առմամբ սա է, խնդրում